Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ինչպես և խոստացել է, մենք միասին շարունակում ենք պայթեցնել նիկոլական փուչիկները։ Օրերս նա ճառում էր մեր պետականության, այն է Երրորդ Հանրապետության և իր կողմից հորինված Չորրորդ Հանրապետության համեմատությունների մասին։ Մենք ունեցել ենք երեք հանրապետություն, առաջին 1918-20 թվականներին էր, երկրորդը Սովետական Հայաստանը և երրորդը Հայաստանի Հանրապետությունը։ Եթե վարչապետի աթոռին նստած մարդը խոսում է այն մասին, որ սպանում է գործող պետականությունը և առաջարկում է ինչ-որ հորինված չորրորդ հանրապետություն, ապա տալիս է հերթական ինքնախոստովանական ցուցմունքը առ այն, որ նա քանդում է պետականության հիմքերը և փաստացի պետական դավաճանության և սահմանադրական կարգի տապալման մասին է ահազանգում։ Հայաստանի Հանրապետությունը որպես երրորդ հանրապետություն հայերի պետությունն է, այն ինչ որ առաջարկում է Նիկոլ Փաշինյանը, չհայերի պետություն է, առհասարակ պետություն էլ չէ։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանի այդ լայվը խնդրում եմ անպայման սեյվ անել և վաղը մյուս օրը այն պետք կգա իր դեմ հերթական մեղադրանք առաջադրելու կապակցությամբ, նորից կրկնեմ, պետական դավաճանության և սահմանադրական կարգի տապալման մեղադրանքներով։ Հայաստանի Հանրապետությունը ողջ է, անդամահատված է, բայց ողջ է և թույլ չենք տալու այն սաղ-սաղ թաղել, ինչպես փորձում է անել Նիկոլը։ Կհանդիպենք հաջորդ թողարկման մեջ, պայթեցնենք նիկոլական փուչիկները։